24-ը Հերմինե Միքայելյան։ Պարոն Փաշինյան, երբ դուք եկաք իշխանության, նշում էիք, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ ցանկացած հարց պետք է քննարկվի ժողովրդի հետ։ Հիմա դուք նշում եք, որ ճանաչում եք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Արցախը ներառյալ։ Ինչ իրավունքով եք դուք եւ ձեր թիմը որոշում հազարամյա Արցախի ճակատագիրը այն դեպքում, երբ 2019 թվականին այլ թեզերով եք եկել իշխանության եւ հատկապես այն դեպքում, երբ Արցախի ժողովուրդը չի տեսնում իր ապագան Ադրբեջանի կազմում, ինչու հանրակրվե չեք իրականացնում պարզելու համար արդյոք այն ժողովուրդը, որին պատկանում էր իշխանությունը, համաձայն է, որ Արցախը ճանաչվի Ադրբեջանի կազմում։ Եվ եթե թույլ կտաք հարցին, այսպես շահկապակցված հաջորդ հարցը տամ, դուք նշում եք, որ Պրահայում հանդիպելու ժամանակ համաձայնության եք եկել, որ եթե դուք ճանաչեք 86600 քառակուսի կիլոմետրը, Ադրբեջանը կճանաչի 29800 քառակուսի կիլոմետրը, բայց այս հայտարարությունը միայն ձեզանից ենք մենք լսել, Ալիևից մասնավորապես գոնե հրապարակային մենք այդպիսի հայտարարություն չենք լսել, իսկ վերջին հանդիպումից հետո Բրյուսելում Միշելը միայն այդ մասին հայտարարեց։ Դուք մտավախություն չունեք, որ հնարավոր է, որ Ադրբեջանը հրաժարվի այդ բանավոր պայմանավորվածությունից և չճանաչի 29800 քառակուսի կիլոմետր շնորհակալություն։ Դե գիտեք, այդ պայմանավորվածությունը և այդ պայմանավորվածությունը տեղի է ունեցել, եթե Ադրբեջանը չի համարում այդ պայմանավորվածությունը, պետք է հայտարարի, որ չի համարում այդ պայմանավորվածությունը կայացած, ես համարում եմ այդ պայմանավորվածությունը կայացած, և մենք մեր պայմանավորվածությունների շրջանակում ենք մնում։ Ինչ վերաբերվում է ժողովրդի հետ քննարկելուն, բա հիմա մենք ինչ ենք անում։ Նկատի ունեմ, իհարկե ամենայն հարգանքով բոլոր լրատվամիջոցների նկատմամբ, բայց այստեղ այս ասուլիսները կազմակերպվում են, ուղի եթերում հեռարձակվում է սա, և այդ ժանրի կարևոր նպատակներից մեկը ժողովրդի հետ քննարկում ունենալն է, հենց սա էլ է ժողովրդի հետ քննարկում, բա որ քննիչ հանձնաժողովում 6-7 ժամ ուղի եթերում ես պատասխանում եմ հարցերի, ինչ-որ փաստերի և փաստարկների մասին եմ խոսում, դա ինչի մասին է, դա էլ է ժողովրդի հետ քննարկում։ Եվ ի վերջո ես նաև ասացի, որ մենք չենք պատրաստվում լեռնային, չենք կարծում, թե մենք կարող ենք լեռնային Ղարաբաղի ժողովրդի ճակատագիրը որոշել, և այդ է պատճառը, որ մենք կարծում ենք, որ լեռնային Ղարաբաղի ժողովրդի ճակատագիրը ինքը լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետք է որոշի։ Մենք և հարցերից մեկում այդպիսի նյուանս եղավ, հարցերից մեկին այդպիսի նյուանս եղավ։ Ըստ էության, եթե շատ բացարձակացնենք խնդիրը, մենք մանդատ ունենք, ես մանդատ ունեմ որոշումներ կայացնելու Հայաստանի Հանրապետության վերաբերյալ։ Եվ իմիջիայլոց այս այն կետնա, որ 2018 թվականից առաջին օրից ես անընդհատ կրկնում եմ։ Բայց բանակցություններում դուք եք ընդգրկված և դուք եք որոշումներ կայացնում, և հարցայիններ ինչու հանրակրվե չի իրականացվում, որպեսզի պարզ լինի, թե արդյոք հասարակությունը համաձայն է Արցախ-Ադրբեջանի կազմում լինելու ձեր որոշման հետ։ Խնդիրը հետևյալն է, այդ պետք է ձևակերպել ինչի մասին է խոսքը։ Խոսքը հետևյալի մասին է, որ Հայաստանի Հանրապետությունը էլի է ասում, մենք պետք է հարցերի հայելային էֆեկտը անպայման հաշվի առնենք և նկատի ունենանք, որովհետև Հայաստանի Հանրապետության ժողովուրդը համաձայն է, որ Ադրբեջանը ճանաչի Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը, համաձայն է, թե համաձայն չի, սրա մասին է խոսքը։ Եթե որևէ մեկը կարծում է, որ Հայաստանի ժողովուրդը համաձայն չի, որ Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը ճանաչվի, կամ եթե ներկաների մեջ մարդ կա, որ համաձայն չի դրա հետ, թող ասի, ես համաձայն չեմ, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչի, որովհետև այնպես չէ, ես հարցերի պատասխան ասացի, հիմա այդ թվում ընդդիմությունը և ոչ ընդդիմությունը, կամ ոմանք ուզելով, ոմանք չուզելով, այնպիսի տպավորություն են ստեղծում, թե ես առավոտի ծիրիկուն քնում արթնանում եմ, մտածում եմ ոնց անեմ, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչեմ։
Սա սխալ ընկալում է, որովհետև ես չեմ մտածում Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին. Ես մտածում եմ Հայաստանի տարածքային ամբողջականության մասին. Եվ եթե որևէ մեկը գտնում է, որ սա չպետք լինի իմ գործունեության նպատակը որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, ես դա հերքում եմ, ես հասկանում եմ, որ հիշում եք, երբ որ ես ազգային ժողովի ամբիոնից հայտարարեցի, որ այո, չգիտեմ, որ մենք, ես պատրաստ եմ ստորագրել թուղթ, որը Հայաստանի 29,800 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը ճանաչվի, իհարկե որոշակի մանիպուլյացիայի արդյունքում, բայց դա իրական չէ, հազարավոր մարդիկ փողոց դուրս եկան։ Ինչի՞, որովհետև այդ թիվը անծանոթ էր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Չգիտեն 29,800 քառակուսի մետրը ի՞նչ է։ Եվ սա մեր ամենամեծ պրոբլեմն է, որովհետև մենք ստեղծել ենք պետություն առանց իր չափի մասին պատկերացում ունենալու։ Մեզ թվացել է, թե որ երբ որ մենք Հայաստանի չափը, ձևը լղոզում ենք, մեզ թվացել է, թե մենք լղոզում ենք կամ ինչ-որ բան ենք անում, հնարավորություններ ենք բացում Հայաստանի Հանրապետության առաջ։ Իրականում մենք մեր պետականությունն ենք լղոզել դրանով։ Որտեղ պատկերացնում եք, քաղաքացին չգիտի 29,800 օրինակ ինչ է, օրինակ Ղափան քաղաքը դրա մեջ մտնում է, թե չի մտնում, Տավուշի մարզը դրա մեջ մտնում է, թե չի մտնում, եւ այլն, եւ այսպես շարունակ, Արծվաշենը դրա մեջ մտնում է, թե չի մտնում, եւ ֆունդամենտալ առումով ինչ որ դուք ասում եք դուք ինչ իրավունք ունեք բանանել, որոշել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի, հա, տենց ճակատագիրը, հա, ես ասում եմ, ես իրավունք ունեմ որոշել ժողովրդի կողմից ինձ տրված մանդատով Հայաստանի Հանրապետության ճակատագիրը, եվ Հայաստանի Հանրապետությունն է իմ գործունեության օբյեկտը, ոչ միայն իհարկե Հայաստանի Հանրապետությունը, Լեռնային Ղարաբաղի Հայության ժողովրդի իրավունքներն ու անվտանգությունը առնչվում այդ թևային, իհարկե առնչվում է, բայց գործունեության ֆոկուսը Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ եւ սահմանադրությամբ Հայաստանի Հանրապետությունն է, եւ այլ կերպ ընկալելը իմ կարծիքով կատաստրոֆիկ սխալ է, ոչ թե ինձ համար, այլ մեզ համար, բոլորիս համար։ Այսինքն դուք հանրաքվեի անհրաժեշտություն չեք գտնում եւ ժողովուրդը հնարավորություն չի ունենում հանրաքվեի անհրաժեշտություն, ինչի ներողություն, ինչի մասին։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է, ուզում է, համաձայն է, որ Ադրբեջանը ճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը, օրինակ դրա այդ հարցով հանրաքվե անցկացնենք, բա որ ենթադրենք քվորում չապահովի, դա ինչ էֆեկտ է ունենալու ապագայի վրա։ Այսինք պետք է հասկանանք, այդ տեսեք, այդ հանրաքվե, որ ասում ենք, չէ, այդ բարերն էլ մենք ինձ կարոշչական մակարդակում օգտագործել ենք, եւ քննիչ հանձնաժողովում ես հույս ունեմ բավարար մանրամասնությամբ դրան անդրադարձը, որ ասեն են Ղարաբաղի հարցի բանակցությունները դե ինչ է տեղի ունենալու, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը որոշվելու ապա կողմերի միջև համաձայնեցված ժամկետներում ապագայում տեղի ունենալիք հանրաքվեով։ Հա թվում է, թե այսինչ շատ հետաքրքիր եւ լավ բան է, բայց հետո մենք, երբ որ մանրամասնում ենք, երբ որ թեմայի մեջ խորանում ենք, փորձում ենք թեման ավելի լավ հասկանալ, լրիվ ուրիշ բան է ստացվում։ Իմ կոչն ու խնդրանքն է ձեզ, եկեք հասկացությունները տենց ուղղակի բան չանենք, չօգտագործենք դրա բոլոր պարամետրերը ճշտելուց և առանց դրա բոլոր պարամետրերը ճշտելու և հասկանալ, մանավանդ այս շրջանում։
Իսկներողություն բանակցությունների ժամանակ, երբ դուք նշում եք, որ Ադրբեջանը պատրաստ է ճանաչել 29,800 քառակուսի կիլոմետր, այսինքն համաձայնություն է տվել, որ ինքը այն տարածքներից, որտեղ որ ներգրավել է, պատերազմից հետո հետ է քաշվելու և ներգրաված կողմը արդյոք այս հարցում ճնշում է։ Պայմանավորվածությունը եղել է, որ 29,800 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը ճանաչում է, դա եկեք սենց որոշակի ընթացք պատկերացնենք։ Առաջին Ալմաթայի հռչակագիրը, երկրորդը տարածքի, այսպես ասած, մատնանշումը, հաջորդ քայլը պետք է լինի դելիմիտացիան և դելիմիտացիան, որտեղ շատ կարևոր հարցեր և նրբություններ կան, ինչ բազայի վրա պետք է իրականացվի այդ դելիմիտացիան և դեմարկացիան, բայց այդ պայմանավորվածությունը ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ դելիմիտացիան և պետք է իրականացվի այն սկզբունքի հիման վրա, որ Հայաստանի 29,800 քառակուսի տարածքային կիլոմետր տարածքային ամբողջականությունը չխախտվի։ Սրա մասին է խոսքը։ Եթե, այսինքն, ես չեմ լսել, որ Ադրբեջանը այդ պայմանավորվածությունից հրաժարվում է։ Եվ չեմ էլ կարծում, թե կա նման դիրքորոշում։ Ես ունեմ, մենք հստակ հասկանանք, որ սա պայմանավորվածությունը։ Այսինքն, եթե իրենց որոշումը չկա, շատ լավ, մենք հստակեցում, եթե 29,800 քառակուսի կիլոմետր ամեն դեպքում հրաժարվի Ադրբեջանը ճանաչել, դուք եւս կհրաժարվեք ճանաչել 86,000 քառակուսի կիլոմետր։ Ինչ ենք մենք այս սցենարի մասին խոսում, որովհետեւ մենք պետք է առաջ գնանք եւ ոչ թե հետ։ Շնորհակալություն։